Մի ամբողջ 30 տարի գոյություն ունեցող ծաղկում պետությունը կորավ գնաց։ Եվ դուք տեխնոլոգիաները նայեք, այնպես արեցին, որ դա այդպես մեծ, նույնիսկ մեդիա աղմուկ մեծ չբարձրացավ Արցախի կորուստը։ Դա սարսափելի էր, ինչպես այդ ամենը 9 ամիս սովամահության մատնելուց հետո 100,000 մարդու ինչի մասին է խոսքը, նույնիսկ դա նորմալ միջազգային մակարդակի վրա չկարողացան ներկայացնել ռուս խաղաղապահներով հանդերձ, որոնք պիտի պահեին այդ կետերն ու չգիտես ինչերը, հա, սա այնքան մեծ, մեծ հսկա առևտրի մեջ տենց մի մանրադրամի պես մի բան գնաց Արցախի նման հրաշքը, որը մենք ունեինք եւ բացարձակապես չհասկացանք դրա գինը, չկարողացանք արժևորել։ Ինձ մոտ երբ ես հիշում եմ Արցախը, միշտ այնպեսի տպավորություն, ոնց որ մեզ կարծես դրախտից վտարած լինեն, որովհետև առանց կարծեսի, իրոք առանց կարծեսի հենց այդպես, այո, դրախտից տենց վտարվածի նման, եւ հիմա էլ փորձում են ամեն ինչ անել հիշողությունը ջնջելու համար, որ հանկարծ Աստված մի արասցե ռևանշիստական տրամադրություններ այս ժողովրդի մեջ չլինեն։